Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Կյանք են հերած Երեգարո Համամջյանը։ Չրհեղեղ Արեմտյան Հայաստանի արտին քաղաքին մեջ դարհան վերե շուրջ 200 քաղաքացի։ Մեծ սխալը չհստակեցնելը, թե որն է ագրեսոր գոմը, սենատոր Բոբ Մենենդես։ Եվրամիությանը Թուրքիայի անդամակցությունը չեն պատկերացուցած և պատկերացում չունիմ, Անգելա Մերկել։ Թուրքական մամուլի բնթելով Ամերիկա Միացյալ Նահանգները կշարունակե մարզել Սուրիայի քրդերին։ Սելավաչուրերը աշխուժացած են Արեմտյան Հայաստանի Վանի Փերկրի Չրվեժը։ Պաշտամունքար հայրենիք Ռուզան Նախաչադրյան։ Խորհրդավոր գահայտնենք, որ կյանք են հերած Երեգոս Տանդուբոլիսի մեջ հրադարակվող մարմարա թերթի գլխավոր լուսանգարիչ և խմբագրական էջկազմի անդամ Գարո Համամջյանը։ Արեմտյան Հայաստանի նախագահական խորհուրդը, կառավարությունը և ազգային ժողովը գծավակցին Գարո Համամջյանի ընտանիքին, ընկերներուն և գործընկերներուն, ինչպես նաև Կոստանդուպոլիսի հայ համայնքին այս անդառնալի կորուստի գավակցությամբ։ Գարո Համամջյանի բարի հիշատակը միշտ վառ կմնա անոր հարազատներու հոգիներուն։ Հուլիսի 22-ի երեկոյան Արեմտյան Հայաստանի արդվին քաղաքը դուժեր է ձանր չրհեղեղի պատճարով։ Երեկ երեկոյանը սկսված հորդարադան ցրևները հանգեցուցած են ջորող քեդի մագարտակի բարձրացմանը, որը դուրս եկած է ափերեն և հեղեղած է քաղաքը։ Բազմաթիվ փողոցներ և բնակելի շենքեր ողողվել են ջուրերով։ Դասնյակ ինքնաշարժեր մնացել են ջուրի տակ, դարհան վեր է շուրջ 200 մարդ։ Քաղաքացիներն օգնության հասած են փրկարարներն ու գամավորները, հիվանդանոց սիմած են մի քանի քաղաքացի, նախնական տվյալներով զոհեր չգան։ Ամերիկա Միացյալ Նահանգներու սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսը գրգին անդրադարձել է անցյալ տարի Արցախի մեջ հայեր ու թեմ Ադրբեջանի իրականացուցած հարձակումներու ժամանակ Թուրքիայի ցուցաբերած ռազմական աջակցությունը, ինչպես նաև Ադրբեջանի գոմե ռազմական գործողություններուն մասնակցելու համար Սուրիայեն զինյալներու ներգրավելը։ Մենենդես իր ելույթի ժամանակ շեշտած է, որ մեծ սխալ կգործեն, երբ որոշակի գործողություններու բարակային չի ճշտվիր, թե որն է ագրեսոր գոմը։ Այս հանգամանքի իսկապես էական աստեցություն կարող էր ունենալ հագամարդության ամբողջ ընթացքին, քանի որ թե միջազգային հանրության, թե ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահ երկիրներու գոմե հնչող հայտարարություններուն մեջ նշված չէր, թե ի վերջո որ գոմի եղած է նախահարցակ, խախտած է հրատաթարի շուրջ ձեռքբերված պայմանավորվածությունները և այլն։ Թերևս եթե այս տարիներու ընթացքին Ադրբեջանի ագրեսիվ և ապակառուցողական բարգակից արժանանար հստակ և համարժեք վերաբերմունքի, ապա այսօր Ադրբեջանի իշխանությունները չէին կարող անարդակնել գեղց խաղասերի թիմագի տակ։ Մշտապես երկու գոմերուն ուղված կոչերն ու հորդորները անարդարության և անհավասարության մթնոլորտ կստեղծեր, որ մեդուժած է և այսօր կդուժե հայ ժողովուրդը իթեմս արցախցիներու։ Նույն ամբողջությամբ հասանելի է Հայաստանի Հանրապետություն թերթի այսօրվա համարին։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը Կիպրոսի գղզին մեջ այսօրերուն տեղի ունեցած թուրքական սատրանքներուն ի պատասխան ասաց է, որ Թուրքիան Եվրամիության լիիրավ անդամ դառնալու հերանգար չունի։ Եվրամիությանը Թուրքիայի անդամակցությունը չեն պատկերացուցած և թեր պատկերացում չունի, ասաց է Մերկելը, հավելելով, որ շատ չանքեր կգործադրվի Թուրքիայի հետ լավ հարաբերություններ ունենալու համար։ Բացի այդ, պատասխանելով Եվրամիության և Թուրքիայի միջև գնկված փախստականներու վերաբերյալ համաձայնագիրին առնչվող հարցերուն, Մերկելը նշած է, որ Եվրոպական խորհուրդը փախստականներուն առնչվող աշխատանքներուն աջակցելու նպատակով որոշած է ևս 3 միլիարդ եվրո դրամատրել Թուրքիային, որոնց անկարան հաջող կօգտագործի որպես քաղաքական կորձիկ։ Ըստ թուրքական լրատվամիջոցներու հայտնած տեղեկություններուն, Միացյալ Նահանգները կշարունակեր ռազմատեխնիկական աջակցություն ցուցաբերել Սուրիայի մեջ գործող քրդական ժողովրդական ինքնապաշտպանական ջոկատներուն։ Իսկ ինչպես հայտնի է YPG-ին, թուրքական իշխանությունները նույնացուցած է Թուրքիայի մեջ ապեկչական համարվող Քուրդիստանի փանվորական գուսակցության հետ։ Նշված է, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու գլխավորած կոալիցիոն ուժերը Հասաքեի Աբդուլ Ազիզ Լերան վրա շուրջ 3 ամիս զինավարժանքներ անցկացուցած են 400 քուրդ զինյալներու հետ։ Թուրքական ԶԼՄ-ները վկայողջելով Սուրիայի իրենց աղբյուրները կհայտնեն, որ զինավարժանքներուն ներկա գտնվեր են ամերիկացի հրամանատարներ, ինչպես նաև Սուրիայի դեմոկրատական ուժերու գլխավոր հրամանատար Մազլում Կոբանին։ Արեմտյան Հայաստանի Վան Նահանգի Մուրադ Եշրջանին մեջ անցյալ շաբաթ ընդմիջումներով դեղացած ուշքին անձրևները չրհեղեղի պատճառ դարձան, իսկ որոշ դուներ և վարելահողեր մնացին ջուրի տակ։ Անձրևներու ազդեցություն են անմասը չմնաց Նաու Փերկրի Չրվեժը, որտեղ ողջ տարի գայցել են դեղացի և օդար երկրյա զբոսաշրջիկներ։ Այս անգամ այցելուները ականատես եղած են հետաքրքիր իրադարձության։ Հանգիստ հոսող չրվեժի զուլալչուրը վարգյաններու ընթացքին փոխած է թե իր քույնը, թե հոսքի արագությունը։ Չուրի հունը բարձրանալով և հոսքի արագությունը հանգարձակի ուժեղանալով, չրվեժի պատկերը փոխվել է, ստեղծելով զարմանահրաշ տեսարան։
Western Armenia TV-ի եթերով Պաշտամունքար հայրենիք քիրքի հեղինակ Ռուզանա Խաչատրյանը ներկայացուց նոր լույս տեսած քիրքը։ Անդրադարձավ քիրքին մեջ տեղ գտած բաժիններուն, որոնք վերաբերվին Արեմտյան Հայաստանին եւ հայոց բանակի զինվորներուն։ Խոսեցավ իր այցերու մասին թե Արեմտյան Հայաստան, անդրադարձավ ձբդյալ հայերուն եւ այնտեղի նախաձեռնությամբ կազմակերպված գնունքի արարողություններուն։ Խոսեցավ նաեւ Արցախյան թեմայով, որը վերջին իրադարձությունները բաժար հանդիսացած են այս քիրքի քերելու համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սարգիս Բաղդասարյանի կատարողությամբ «Արի Էրթանք» ստեղծագործությունը։ Արի Էրթանք սարնի բինգո Եսերնիմ ցուկ դու դարի գոլ, ոյ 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 տոլաչտեն ավերոյ։ Դեսահոլովակյան պողջական դարպերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։